Հայաստանի մարզերում գործող 3 գյուղատնտեսական եւ անասնաբուժական սպասարկման կենտրոններից մեկը գտնվում է Լոռու մարզի Ստեփանավանի տարածաշրջանում։ Կենտրոնները նպատակ ունեն մատուցել գյուղատնտեսության աջակցության ծառայություններ, անասնաբուժության, անասնապահության, ինչպես նաեւ սննդի արտադրության ոլորտներում։ Գյուղատնտեսությանն աջակցող այս կազմակերպության հյուրը Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման նախարար փոխվարչապետ Արմեն Գևորքյանն էր։ Նրան կենտրոնը ներկայացավ իր ողջ գործունեությամբ գյուղացիներին տրամադրվող վճարովի եւ անվճար ծառայությունների փաթեթով խորհրդատվությունից մինչեւ գյուղատնտեսական գործիքների տրամադրում։ Դեռ մեկ տարի ինչ կա, 2500 գյուղացիական տնտեսություններ է սպասարկվել, ու գնալով այդ թիվը աճում է եւ արհեստական ծերնավորման եւ անասնաբուժական ծառայությունների մատուցման, կթի տեխնոլոգիաների ներդրման, կերակրման կոմպլեքս ծառայություններ է մատուցում։ Կենտրոնը զբաղվում է նաև կենդանիների վերարտադրության արհեստական սերբնավորման հարցերով։ Վերջին ամիսների ընթացքում կատարվել է 2000 գլուխ արհեստական բեղմնավորում։ Գյուղացիները հիմնական նախընտրում են կաթնատու սորտերի բուծումը։ Ֆերմերները իրենք են նախընտրում, թե ինչ ուղղվածություն են ցանկանում ապահովել իրենց տնտեսությունում։ Կաթի, թե մսի, մսակաթնային ուղղվածություն խոշոր կենդանիներն ուզում ունենան իրենց ֆերմաներում, թե ավելի փոքրամարմին, եւ մենք տրամադրում ենք գիտելիքներ, աշխարհի փորձը, որը մեզ հաղորդել են։ Արմեն Գևորքյանը եղավ նաև Դուստր Մելանիա Պարի գործարանում, որը զարգացում է ապրում և շարունակում է մրցունակ լինել շուկայում։ Փողվարչապետի հաջորդ կանգառը Լոռու մարզի արխիվում էր։ Անմխիթար պայմաններում գտնվող մարզային արխիվը նորացման խիստ կարիք ունի։ Շենքային պայմանները շատ վատ են, տարածքը փոքր է, 150 քառակուսի մետր, որը մարզային արխիվի համար շատ քիչ տարածք է։ Այս տարվա ընթացքում հարցը լուծում կստանա։ Լոռու մարզի արխիվների պահպանման համար նոր պայմաններ կստեղծվեն ժամանակակից հարմարություններով, իսկ ներկա տարածքը կվերածվի մշակութային հիմնարկի։ Ալանահապետյան, Ժանգալստյան, Լոռու մարզից, Արմենիա հեռուստաընկերության համար։